Ենք դուրս գալու, դուրս ենք գել, շատ բան չեն կարող հիմա ասել, կուզենք շնորհակալություն հատնել բոլորից, ֆեդերացիայից եւ մյուս անձանց, որոնք մեզ մեր իրենց զորակցությունն են հայտնել, բոլորի շնորհակալ ենք։ Այստեղ բոլորին հավաքվածներին շնորհակալ ենք, գիտենք որ շատերն են իրենց զորակցությունը հայտնել, մասնավորապես գիտենք, նու շատ բանից տեղյակ չենք, ֆեդերացիան է հայտնել, գիտենք որ մեր ֆուտբոլային ընկերներն են հայտնել, այստեղ շատ մեր ֆուտբոլային ընկերներն են հավաքված։ Իսկ ինչ վերաբերվում է դեպքին, դա ընթացքում բոլորը դել կիմանաք, ոնց է եղել, ինչ է եղել։ Դուք նոր նշեցիք, չէ՞, որ մեր վրա է հետքերը, հա, երևի տեսնում եք։ Հետքեր են դրանք, որտեղ են եղել արդեն։ Դրա մասին խոսենք հետո, հիմա չեն կարող ուրիշ բան խոսել։ Մեր հետքերն էլ դատողությունները թողնում ենք ձեզ, թե որտեղից ինչ։ Իսկ դուք ոստիկանային հարվածել եք, որովհետև ձեզ մեղադրանք է առաջադրվել իշխանության ներկայացուցիչի նկատմամբ բռնություն գործադրելու, ինչպես նաև խուլիգանության։ Երկու հարց նշեցիք, արդեն տվել եք, ավել հարցի չենք պատասխանի, մնացածը քննությունը ցույց կտա։ Իսկ ինչու հիմա չեք ուզում խոսել այդ մասին։ Բախնյա դրան։ Karen, Karen, ekek, ando ekek. Oh,